Բարի երեկո, դուք դիտում եք բացհարթակ, այսօր իմ հյուրը Հայաստանի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Դավիթ Դանիելյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այսպես 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում տեղի ունեցած հայտնի իրադարձությունները, պարոն Դանիելյան, շատերը համարում են պատմական իրադարձություն։ Քանի որ ուղղակիորեն այն առնչվում է Սյունիքին, ես կխնդրեմ ներկայացնել իրավիճակը Սյունիքում օգոստոսի 8-ից առաջ եւ դրանից հետո։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց եք ուղղում, հատկապես նշելով օգոստոսից 8-ից առաջ ինչ է տեղի ունեցել Սյունիքում, որովհետև հաճախակի մեր գործընկերները օգոստոսի 8-ի մասին խոսելուց մոռանում են, որ օգոստոսի 8-ից առաջ Սյունիքը ինչերի մեջով է անցել։ Նախ հիշենք 2020 թվականի պատերազմը, որից հետո մեր մարզում շատ բարդ իրավիճակ էր անվտանգային իմաստով, բավականին բարդ իրավիճակում էինք, այնուհետև 22 թվականին նորից էսկալացիա եղավ, դուք գիտեք հայտնի դեպքերը ներքին Սևլիչ տարբերություններով, նաև Հայաստանի սուվերեն տարածքին ներխուժել ադրբեջանական զինված ուժերը։ Դրան հաջորդեց նաև 25 թվականի տեղ համայնքի գյուղական բնակավայրողությամբ հայտնի կրակոցները, դուք գիտեք, որ մի քանի ամիս ադրբեջանական զորքը կրակում էր եւ անկանոն եւ երբեմն նաեւ ուղիղ թիրախավորված մարդկանց տների ուղղությամբ, խոսքս վերաբերվում է Խոզնավար, Խնածախ տեղեր գյուղերի մասով։ Օգոստոսի 8-ից հետո այդ ամեն ինչը դադարեց։ Ես ինքս այդ շրջանում եղել եմ գրեթե բոլոր դիրքերում, բոլոր սահմանամերձ գյուղերում, այդ թվում գիշերելային առանձնատան մեջ, որի ուղղությամբ այդ նույն գիշերը կրակել էին, ինչու եմ ընդգծում, որպեսզի մեր լսարանը, հաղորդման հետևողները գիտակցեն, որ օբյեկտիվորեն եմ ներկայացնում իրավիճակը, շփվելով սահմանում ապրող մարդկանց հետ։ Օգոստոսի 8-ը ամբողջովին փոխեց Սյունիքի տրամաբանությունը անվտանգային իմաստով։ Ճիշտ է, մեր մարզը արդյունաբերական է եւ տնտեսական իմաստով այդքան մեծ չենք տուժվել, այնուամենայնիվ ի պատիվ խոշոր արդյունաբերողների ամբողջ այդ ընթացքում 2020-ից սկսած շարունակեցին իրենց աշխատանքը, չկանգնեցին եւ անգամ ավելի մեծ ներդրումներ արեցին մարզի տնտեսությունը, որպեսզի ավելի կայուն լինի։ Եվ օգոստոսի 8-ից հետո անվտանգային միջավայրը ամբողջովին փոխվեց եւ այսօր Սյունեցին հավատում է, որ կլինի խաղաղություն, խաղաղությունը մեր համար լրիվ այլ արժեք է, հաշվի առնելով, որ բոլորս էլ գիտակցում ենք, որ խաղաղությունը առաջին հերթին սահմանամերձ մարզին է պետք, սահմանամերձ համայնքին է պետք եւ սահմանամերձ գյուղին է պետք, չէ՞ որ այդ գյուղն է այսօր մեր երկրի հիմնասյունը։ Ես մինչև մյուս հարցերին անդրադառնալը թրիփի հետ կապված մի քանի կարևոր հարցեր կան, բայց քանի որ դուք նշեցիք տեղ, Խոզնավար, Խնածախ, ես 2025 թվականի հուլիսին եղել եմ Սյունիքում, ես կարծում եմ, որ Սյունիքը քիչ պրոպագանդված է, չնայած շատ մեծ ներուժ ունի, ավելի քան որևէ այլ մարզ ներողություն անկեղծության համար, բայց նաև ես տեսա, որ տեղ համայնքում Խոզնավար, Խնածախ շատ մեծ լայն թափով կարծես թե ծրագրեր են իրականացվում, ճանապարհաշինական, ասֆալտապատում, ամեն դեպքում ես դա տեսել եմ հենց ամռանը 2025-ի։ Արդյոք դա արդեն իսկ ավարտված է, որովհետև դրանից հետո չեմ գնացել, որովհետև Սյունիքում ունենալ անգամ գյուղերում դա իհարկե շատ կարևոր է սահմանամերձ, որոնք մինչև օգոստոսի 8-ը եղել են թիրախում։ Հիմա ինչ վիճակում է այնտեղ։ Դուք ճիշտ եք նկատել, մեծ աշխատանքներ են արվում, աննախադեպ ծավալի ճանապարհներ են կառուցվում հենց տեղ համայնքում, գյուղերին տանող ճանապարհները, այդ թվում մայթերով, բոլոր ստանդարտներին համապատասխան։ Նաև ուզում եմ ընդգծել, որ կառուցվում են նաև դպրոցներ, ամբողջովին նոր դպրոցներ, այդ գյուղերում երբեք այդպիսի դպրոցներ չեն եղել եւ նաեւ գիտեք, որ այն դպրոցները, որոնք հիմնանորոգվում են կամ լրիվ զրոյից են կառուցվում, այդ դպրոցների ճանապարհները կառավարությունը անպայման վերանորոգում է մինչև դպրոցի աշխատանքային գործընթացները սկսելը։ Մեծ աշխատանքներ են արվում եւ ուզում եմ նաեւ ընդգծել, որ չեն էլ դադարել այդ աշխատանքները այդ կրակոցների ընթացքում ի պատիվ մեր շինարարների մարզում գրեթե շինարարություն չկա, որ ժամկետների մեջ ուշացնեն, շատ քիչ են եղել եւ հիմնականում պատճառները անվտանգությունը չէր, այլ երբեմն պատասխանատվությունը, երբեմն թղթաբանության հետ կապված։ Մեծ ծավալի աշխատանքներ են արվում եւ նաեւ դրա արդյունքում է, որ գյուղի բնակիչները չլքեցին գյուղը, տեսնելով, որ նրանք մեկ վայրկյան անգամ ուշադրությունից դուրս չեն։ Մենք բոլորս ամբողջ ընթացքում եղել ենք այնտեղ, անընդհատ լուսաբանել իրավիճակը եւ ուզում եմ հստակ ընդգծել, օբյեկտիվորեն լուսաբանել, երբևէ չի եղել մենք լուսաբանենք այլ իրավիճակ, բայց գետնի վրա այդպես չլինի։ Անգամ հանրային հեռուստաընկերության մեր գործընկերներին եմ ուզում շնորհակալություն հայտնել ամբողջ ընթացքում այդ ամբողջ գործընթացները պարզ եւ թափանցիկ լուսաբանելու համար։ Խոսենք թրիփ նախագծի մասին, պարոն Դանիելյան, տեսեք,
իշխանական падգամավորների տեսանկյունից, իշխանության տեսանկյունից թրիփը նոր հնարավորություններ է բացում տարածաշրջանի եւ հատկապես Հայաստանի Հանրապետության համար, բայց ընդդիմությունը դա համարում է հակապետական փաստաթուղթ։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ դա միջանցք է Միացյալ Նահանգներին։ Միացյալ Նահանգները շատ կոնկրետ ստացել է ապագայում ձևավորվող միջանցքի վերահսկողություն, ստացել Հայաստան իրան սահմանը փաստացի վերահսկողության հնարավորություն։ Ավելին, երկրորդ նախագահը վերջերս նաև հայտարարեց, որ թրիփը մեր ամենամեծ անվտանգային սպառնալիքն է դառնալու։ Շնորհակալություն, թերևս ամենակնարկվող հարցն է այսօրվա քաղաքական օրակարգում։ Տեսեք, թրիփը նախ եւ առաջ ներդրում է խաղաղության մեջ։ Թրիփը հենց խաղաղության երաշխիքներից, եթե ոչ ամենակարևոր երաշխիքն է լինելու, եւ կարծում եմ, որ նախագիծը ամեն քայլ դեպի իրականացման գնալու ընթացքում ել ավելի շատ ենք մենք մեր վրա զգալու այդ խաղաղության օրակարգը, խաղաղությունը եւ անդրադառնալով նաեւ ընդդիմադիր գործընկերների տարբեր հայտարարություններին, հիմնականում չկա գործիչ կամ ես չեմ նկատել, որ ասեն ամբողջովին պետք է չեղարկվի թրիփ նախագիծը։ Հիմնական խնդիրները տեսնում են տարբեր իրավական կետերի մասով, չնայած ես կարծում եմ, որ պետքա փարատվեր նրանց բոլորի մտահոգությունները, հաշվի առնելով վերջերս Արարատ Միրզոյանը արտգործնախարար իր հարցազրույցում, թե ինչպես էր նա մանրակրկիտ ներկայացրել թրիփի վերաբերյալ բոլոր անհանգստացնող հարցերի մանրամասները։ Առաջին հերթին հենց թրիփը միջանցք չէ, որովհետև չկա արտապատվիրակվող ինքնիշխանություն կամ սուվերենություն, այսինքն պահվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու իրավազորությունը ճանապարհի նկատմամբ, կազմակերպությունը գրանցված է լինելու Հայաստանում եւ գործելու է Հայաստանի Հանրապետության օրենքներով, արտատարածքային որևէ քննարկում չի եղել, հետեւաբար թե նախորդ նախագահի եւ թե տարբեր ընդդիմադիր գործիչների հնչեցրած մտքերը կարծում եմ զուտ քաղաքական դիվիդենդներ հավաքելու մասին են։ Թրիփն է, որ այսօր նաև աշխարհում ցույց է տալիս, որ կա Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետությունը իր դիրքով հնարավոր է լինել կարևոր խաղացող տարածաշրջանի համար։ Ինչ վերաբերվում է մեր համար շատ կարևոր ռազմավարական գործընկեր եւ հարևան Իրանի մասով, ես գիտեմ, որ մեր գործընկերները շատ ինտենսիվ աշխատում են Իրանի մեր գործընկերների հետ, կարևորելով նաև իրենց որպես մեր համար ռազմավարական գործընկեր իրենց մոտեցները թրիփին եւ ինչպես մինչ հիմա վստահ եմ այսուհետ էլ Իրանը որևէ մտահոգություն չի ունենալու թրիփի մասով, ինտենսիվ համագործակցում ենք իրենց հետ։ Պարոն Դանիելյան, թերևս Սյունեցին շատ ավելի է կարևորում խաղաղության գինը, խաղաղության արժեքը շատ ավելի լավ գիտի, քան գուցե որևէ մեկը։ Հետևաբար ինչպես ընդունվեց, ինչպես արձագանքեցին թրիփի մասին խոսակցություններին կամ օգոստոսի 8-ին ստորագրված, նախաստորագրված նաև այդ համաձայնագրերին հենց Սյունիքում։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, հաշվի առնելով, որ մինչև օգոստոսի 8-ը Սյունիքի մի քանի գյուղերի ուղղությամբ կոնկրետ ժամերի ադրբեջանական կողմը կրակոցներ արձակում, Խնածախ, Խոզնավար տեղ, հենց օգոստոսի 8-ի ստորագրումից հետո առավոտյան ժամերից սկսած բոլորը հետաքրքրվում էին դադարել այդ կրակոցները թե ոչ եւ դադարել այդ կրակոցները եւ այդ պայից սկսած արդեն դրական արձագանքը կար եւ մենք գետնի վրա տեսնում ենք, որ հիմա իրական խաղաղության են գնում եւ մեր մարզն էլ արդյունաբերական մարզ է, գրեթե բոլոր աշխատում են խոշոր արդյունաբերող ընկերություններում եւ մեզ այս պահին միայն խաղաղությունն է պետք։ Տեսնում եք, պետությունը միլիարդավոր դոլարների ներդրումներ է անում համայնքներում, այդ թվում Սյունիքում, ամբողջովին 2018-ից հետո փոխվել են մեր համայնքները, մեծ մասամբ գյուղերի խնդիրները լուծվել են ջրերի հետ կապված, ճանապարհների հետ կապված, մեզ իրական հիմա խաղաղություն է պետք։ Կլինի խաղաղություն, մենք ավելի շատ կաշխատենք, ավելի շատ արժեք կստեղծենք եւ մեր մարզի տնտեսվարողներն էլ ավելի շատ հարկեր կվճարեն։ Մենք որպես խաղաղության համար մեկ շահառու ամեն օր ապրում ենք այդ խաղաղությունով։ Ես կխնդրեմ ներկայացնեք Սյունիքում իրականացված ծրագրերը, ներդրումները, որովհետև մենք շատ հաճախ լրատվամիջոցներում տեսնում ենք այնպիսի պատկեր, որ Սյունիքի այս հատվածում մարդիկ մնացել են առանց տրանսպորտի, այն հատվածի գյուղում մնացել են առանց խմելու կամ ոռոգման ջրի, բայց միևնույն ժամանակ ասվում է, որ իրականացվում են մեծաքանակ ներդրումներ եւ ծրագրեր։ Իսկապես իրականացվել են եւ իրականացվում են եւ իրականացվելու են
շատ մեծ ծավալի աշխատանքներ, իհարկե հաշվի առնելով, որ տասնամյակներ գրեթե ոչ մի խնդիր չի լուծվել, մեկ օրում ամբողջը չեն կարող լուծել, բայց այսպիսի տեմպով շարունակելուց հետո մի քանի տարում մեր մարզում գլոբալ կապիտալ շինարարության իմաստով գլոբալ անելիքներ շատ չեն լինելու։ Չեմ ուզում շատ խոսել ամրաշինական աշխատանքներից, դրա մասին Սյունեցիները լավ տեղյակ են եւ շատ կարեւորում ենք, մեր համար առաջնայինը դրանք են, բայց պետությունը միլիարդավոր դրամների ներդրումներ է անում կապիտալ դպրոցների կառուցման իմաստով, այս պայն 40 դպրոցի աշխատանքներ են իրականացում Սյունիքում, որ մեկնարկվել է 16 միլիոնների ծրագրերով են շատ տներ կառուցում, որը ըստ իս ամենահաջողված պրոյեկտներից մեկն է մեր կառավարության, բայց ուզում եմ ընդգծել ամենակարևորը, դա հյուսիս-հարավն է։ Մենք երկար տարիներ լսել ենք հյուսիս-հարավի մասին, բայց Սյունիքում դեռ մեկ քար տեղից չէր շարժվում, եւ այսօր մարդիկ, ովքեր այցելում են Մեղրի ագարակ, նրանք տեսնում են, թե ինչ ծավալի աշխատանք է իրականացվել եւ տեսնում են, թե ինչ է լինելու հյուսիս-հարավը մեր մարզի համար։ Ուղղակի այդ ճանապարհից երևում է ամբողջ ծավալը, ամբողջ այն աշխատանքները, որ պատշաճ իրականացվում են եւ նաեւ թունելները, դուք գիտեք, որ արդեն մեկ թունել ամբողջովին քանդման աշխատանքները իրականացվել է, դա կփոխի մեր մարզի լրիվ ամբողջ տրամաբանություն եւ անվտանգային իմաստով եւ տնտեսական, որովհետեւ հաշվի առնելով այսօրվա աշխարհում տիրող իրավիճակը, ես կարծում եմ ոչ պակաս կարեւոր է այդպիսի մասշտաբային ճանապարհներ ունենալը, քան զենք զինամթերք առնելը, նրանք հավասարազոր անվտանգային միջավայր են ապահովում։ Ես նաև գիտեմ, որ Սյունիքում բավականին մեծ թվով պատմամշակութային կոթողներ են վերականգնվում, եկեղեցիներ են վերականգնվում, ձեր նաև անմիջական, եթե չեմ սխալվում, մասնակցությամբ։ Խնդրեմ այդ մասին ավելի մանրամասն անդրադառնանք, որովհետև դա շատ կարևոր է, մանավանդ մենք գիտենք, որ շատ նաև խոնարհված եկեղեցիներ կան։ Այո, ճիշտ եք, շատ են խոնարհված եկեղեցիները, ամրոցները, վանքերը։ Ես շատ եմ քննարկել եւ վերլուծություններ ենք արել ոլորտային մասնագետների հետ եւ հնագետների հետ եւ վերականգնող ճարտարապետների եւ զբոսաշրջային ընկերությունների հետ։ Ես կարծում եմ զբոսաշրջային ուղղության իմաստով Սյունիքում խնդիր ունենք։ Այսօր ուսումնասիրելով դաշտը, Մարտիկն ու Գորիսը առանձին որպես զբոսաշրջային քաղաք ակտիվ է եւ չեմ կարող ասել, որ Գորիսում հակառակ process-ն է, Գորիսում անընդհատ զարգանում է, հյուրանոցային տնտեսություն նույնպես ավելանում են։ Հիմնական զբոսաշրջային ուղղությունը հասնում են Տաթև եւ Տաթևում գիտեք, որ կա Ճոպանուղի, մեր չնաշխարհիկ Տաթևի վանքը, զբոսաշրջիկները այդտեղից ետ են վերադառնում այրաքաղաք եւ մեզ պետք է ստեղծել մի ուղղություն, մի զբոսաշրջային ուղի, որով գոնե մի հատվածին Տաթևից ավելի հարավ կարողանանք տանել։ Օրինակ հիմա Կապանում չհաշված, որ սուբվենցիոն ծրագրերով եւ բազմաթիվ ծրագրեր են իրականացվել, քաղաքի տեսքը ամբողջովին փոխվել է եւ աշխարհի շատ քաղաքների հետ կմրցի իր գեղեցկությամբ։ Կապանում գիտեմ, որ 6-7 նոր հյուրանոցների կառուցման փուլ կա, մարդիկ արդեն կառուցում են հյուրանոցներ, բայց միևնույն է զբոսաշրջության իմաստով կաղում է։ Այդ իմաստով ԿԳՄՍ գործընկերներիս հետ ի պատիվ նրանց մեծ պրոյեկտներ ենք սկսել, այդ թվում Բաղաբերդի ամրոցի վերականգնման աշխատանքները։ Հիմա նախագիծը արդեն պատրաստ է, ուզում եմ նաև տեղեկացնել այստեղից, որ փորձաքննության փուլում է եւ շուտով ավարտվելուց հետո արդեն միջոցներ կներգրավեն վերականգնելու համար, ինչի է կարևոր Բաղաբերդը, նախ իր պատմական նշանակությունը մեր մարզի, մեր համայնքների համար շատ կարևոր է եւ երկրորդ Իրանից այդքան զբոսաշրջիկներ են գալիս, բայց Սյունիքում գրեթե չեն կանում, շրջանցում են եւ Բաղաբերդ լինելով ճանապարհի հարևանությամբ մենք կարող ենք նաև նախնական համայնքապետարանի հետ պայմանավորվածություն կա, ճանապարհներ կառուցենք եւ գոնե ինչ որ ուղղությամբ այս փոքրիկ քայլով փորձենք մի քիչ Սյունիքում զարգացնել այլ զբոսաշրջությունը։ Երիցվանքի մասով ունենք արդեն նախագծման գումարը կառավարության հատկացել է 2026 թվով։ Ուզում եմ ընդգծել նաև Մեղրի 5 թաղերը տարածքային զարգացման հիմնադրամը 1 միլիարդ դրամ հատկացրել է այդ թաղամասը վերակառուցման համար։ Նմանատիպ ծրագրեր իրականացնելով եւ ճիշտ համագործակցելով ոլորտային մասնագետներ, ես համոզված եմ, որ տարի կավելանա զբոսաշրջիկների այցը մեր մարզ։ Մենք բոլորս վերջերս վարչապետին էլ այդ հարցը ուղեցի, մենք բոլորս ուզում ենք նաեւ արդյունաբերական տրամաբանությունից մեր մարզը վերածվի զբոսաշրջային տրամաբանության, որովհետեւ տեսարժան վայրերը շատ են, հնարավորությունները մեծ են, բայց չեն օգտագործվում։
Իմ սուբյեկտիվ կարծիքով, պարոն Դանիելյան, Սյունիքը ամենամեծ ներուժ ունեցող մարզն է, թե զբոսաշրջային առումով, հաշվի առնելով իր տեսարժան վայրերը, իր պատմամշակութային կոթողները, բնությունը ու նաև խոհանոցը։ Ու այստեղ իրականում շատ մեծ անելիք կա, որովհետև ինչպես դուք եք ասում, երբ մարդիկ հասնում են Տաթև եւ հետո վերադառնում են Երևան, այդտեղ բաց թողնելով թե Կապանը, թե Գորիսը, թե Մեղրիի հին թաղերը, դա արդեն բաց թողում է։ Համաձայն եմ ձեր հետ, բայց պետք է մի քանի տարի էլ նման տեմպով, ինչպիսին 25 թիվն էր, ներդրումներ անի կառավարությունը, նամանավանդ հուշարձանների մասով, մշակութային ժառանգության մասով, եւ ես համոզված եմ արդյունքը կտեսնենք։ Եվ ի պատիվ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի մեր նախարարության գործընկերների ամբողջ ռեսուրսը փորձում են կենտրոնացնել մարզի վրա։ Ես մի ուրիշ բան եմ նկատել Սյունիքում, որ ամեն դեպքում Գորիսը, Կապանը, իհարկե Մեղրի չեմ հասել 2025-ին, շատ ավելի մաքուր են, քան հենց մայրաքաղաք Երևանը։ Դա նաև մարկանցից է գալիս, հիմնականում Կապանում կապանցիներ են ապրում, Գորիսում գորիսեցիներ են ապրում, դա մեր մեծ տունն է եւ մենք մեր փողոցներում էլ աղբե չենք նետում դուրս, հետևում ենք մեր քաղաքին, սիրում ենք մեր քաղաքը եւ կարծում եմ Երևանն էլ որոշակի աշխատանքի արդյունքում ավելի մաքուր կլինի։ Պարոն Դանիելյան, ամեն դեպքում 2026-ը նախընտրական տարի է, հունիսին տեղի են ունենալու Հայաստանի ազգային ժողովի ընտրությունները։ Սյունիքում նախընտրական ինչ տրամադրություններ կան, լարվածություն, հակասություններ։ Շնորհակալություն հարցի համար, հաշվի առնելով, որ 2021 թվականի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ շատ լարված էր Սյունիքում, բոլորս գիտեք ինչ իրադարձություններ են տեղի ունեցել, այս ընտրություններին ես համոզված եմ, որպես Սյունիքը ներկայացնող պատգամավոր հստակ ասում եմ, որ Սյունիքում որևէ լարվածություն չի լինելու նախընտրական, բոլոր քաղաքական ուժերը իրենց հնարավորության սահմաններում անելու են խաղաղ քարոզություն եւ համոզված եմ, որ նորանկախ Հայաստանում Սյունիքի մասով ամենահանգիստ եւ առանց որևէ միջադեպերի ամենախաղաղ ընտրություններն են լինելու 26 թվականին։ Ինչով եք այդպես համոզված, ինչ որ նախադրյալներ կան։ Մթնոլորտը մարզում, գիտեք, ես ձեզ մի բան եմ ուզում ասել, այսօր շատ համայնքներում, անգամ այն համայնքներում, որտեղ իշխանության ներկայացուցիչի համայնքի ղեկավար գիտակցում են, որ այդ միավորները, որ համայնքապետերը ունեն իրենց շուրջ քաղաքական իմաստով, այդ վարկանիշը, դա նաև մեր կառավարության արած աշխատանքների արդյունքում է։ Հանրապետությունում չկա մի քաղաք, որտեղ համայնքապետարանից ավել ներդրում արված չլինի, համայնքապետարանի բյուջեից ավել ներդրում արված չլինի կառավարության կողմից, եւ մենք լինելով իշխող ուժ տեսնում ենք, որ մարդիկ դա գնահատում են, գետնի վրա տեսնում են արված աշխատանքները եւ դրա արդյունքում էլ համոզված են, որ 21 թվականի լարվածությունը մեր մարզում եւ ոչ մի տեղ չի լինելու։ Դա մենք շոֆելով մարդկանց հետ տեսնում ենք այդ արդյունքը, նաեւ համոզված եմ, որ այդ արդյունքը դուք էլ կտեսնեք 26 թվականի ընտրությունների օրը։ Ամեն դեպքում ամփոփելով մեր զրույցը, հիմնական թեման խաղաղություն։ Սյունիքում սյունեցին կարևորում է խաղաղությունը եւ ուզում, որ խաղաղությունը, այսպես ասած, ամրագրվի եւ փաստաթղթերով եւ տեսանելի լինի, ինչպես դուք եք ասում, օգոստոսի 8-ից հետո կրակոցներ չեն եղել։ Սյունեցին ընտրում է խաղաղությունը։ Այո, Սյունեցին ընտրել է խաղաղությունը եւ շարունակում է ընտրել խաղաղությունը եւ կարծում եմ ոչ միայն Սյունեցին, որովհետեւ չի ցանկանա կրկնվել, բայց մեր սահմանամերձ յուղի բնակիչները առաջին հերթին են տեսնում այդ խաղաղությունը եւ ես նրանց հետ շփվելով բազմաթիվ անգամներ, այդ թվում կրակոցների ներքո, դա բացարձակ արժեք է եւ պետք է ամեն ինչ անել, որ խաղաղությունը պահպանվի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնում եմ իմ հյուրը Հայաստանի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Դավիթ Դանիելյանն էր։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։